Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալ ենք ինչպես Հայաստանում, այնպես էլ տարածաշրջանում հայտնի բժշկական կենտրոններից մեկի, Իզմիլյան բժշկական կենտրոնի կոնսուլտացիոն ախտորոշիչ բաժանմունքի ղեկավար, գաստրոէնտերոլոգ Տաթևիկ Բադալյանին։ Բարև ձեզ, Տաթևիկ Մկրտիչյան, շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Բարև ձեզ։ Տաթևիկ Մկրտիչյան, մենք գիտենք, որ 2021 թվականը և 2020 թվականը մասնավորապես բավականին ծանր, դաժան ժամանակաշրջան էր հայազգի համար և մենք պարբերաբար բախվում ենք ստրեսների հետ, ստրեսի արդյունքում ունենում ենք ոչ միայն հոգեբանական խնդիրներ, այլ նաև լուրջ առողջական խնդիրներ, այդ թվում նաև ստամոքսաղիքային տրակտի հետ կապված խնդիրներն են, բժիշկները ահազանգում են, որ ավելի այսպես սրանում, հա, կխնդրեի որպես մասնագետ անդրադառնայիք, թե ինչ հետևանքներ են թողում ստրեսները, հա, ստամոքսաղիքային տրակտի հիվանդությունների հետ և առհասարակ Հայաստանում այդ հիվանդությունները գնա ալով երիտասարդանում են, թե ոչ, եթե այո, ապա ինչու, եթե ոչ, դարձյալ ինչու։ Շատ բարի։ Ես կուզենամ իհարկե առաջնահերթ նշեմ, որ մեր պրակտիկայում, հատկապես վերջին ժամանակներում ավելի հաճախ մենք առնչվեցինք ստամոքսաղիքային տրակտի պաթոլոգիաների հետ։ Կարող եմ ասել, բոլոր հիվանդությունների հիմքում ընկած է ժառանգական նախատրամադրվածությունը, սակայն որոշ հիվանդություններ մենք նաև կյանքի ընթացքում ձեռք ենք բերում, դա հատկապես տվյալ պարագայում ստրեսներն են, անհանգիստ վիճակներն են, որը որ շատ բացական ազդեցություն է թողնում հատկապես ստամոքսաղիքային տրակտի վրա և այն ինչի միջով, որ մենք անցել ենք վերջին ժամանակներում, դրա հետևանքով ավելի սրվել են թե հիվանդությունները և ավելի հաճախ ենք առնչվում հատկապես գաստրիտների, էրոզիաների, խոցային հիվանդությունների հետ, որոնց հիմքում հենց ընկած են նյարդային համակարգի, կարելի ասել, ստրեսային վիճակները, դրանց հիմքում արդեն առաջանում են նմանատիպ հիվանդությունների արտահայտված պատկերներ։ Իսկ այն հիվանդները, ովքեր որ ունեցել են, բնական է նման իրավիճակներում մի փոքր ավելի պետք է զգուշ լինեն, այսինքն որոշ դեղորայքներ օգտագործեն, որպեսզի անհրաժեշտություն չլինի արդեն դիմեն բժշկի ու ավելի լայնածավալ հետազոտությունների և բուժման ենթարկվեն։ Բժշկուի մենք գիտենք, որ մենք հայերս առհասարակ սովորենք, որ եթե ինչ-որ մի տեղ ցավում է, հատկապես եթե սիրտ ու գլխուղեղ չի, մի տեսակ աչքաթող ենք անում կամ ցավազրկող ենք խմում և մտածում, որ ցավազրկողի արդյունքում եթե ցավը մեղմացավ, ուրեմն խնդիրը վերացավ։ Ուզում եմ խոսենք, թե ինչ հետևանքների կարող է հանգեցնել ստամոքսաղիքային այդ պաթոլոգիաները։ Ես առաջնահերթ մեր ազգաբնակցությանը կոչ եմ անում, որպեսզի ինքնաբուժմամբ չզբաղվեն, հատկապես այն խնդիրները, որը որ երկարատև բնույթ է կրում, դիմեն համապատասխան մասնագետի, ստանան բժիշկ մասնագետի կողմից կոնսուլտացիաներ, հետազոտություններ, քանի որ վերջին ժամանակներում մենք նույնպես առնչվում ենք ավելի շատ քաղցկեղային հիվանդությունների հետ, որոնք նույնպես երիտասարդացել են, անգամ նմանատիպ իրավիճակներից խուսափելու համար պետք է միանշանակ դիմել մասնագետի, ամեն դեպքում երևի թե սկզբնական շրջանում հայտնաբերելը, բուժելը ավելի հեշտ և էֆեկտիվ է լինում, քան արդեն ուշացված դեպքերում։ Բժշկուհի, ես գիտեմ, որ Իզմիլյան բժշկական կենտրոնը այս ընթացքում ինչ օրս էլ ընդունում է բազմաթիվ վիրավոր տղաների, զինվորների, կամավորների և այն ինչ նմանատիպ խնդիրների հետ առնչվել են մեր տղաները վիրավոր այս ստամոքսաղիքային տրակտի հետ կապված խնդիրների, որոնք
առաջացրել են բավականին լուրջ հետևանքներ առողջական։ Ունեցել ենք նմանատիպ հիվանդներ, այդքան հաճախ չի եղել նման հիվանդները, բայց կարելի ասել, որ այո, իհարկե, այդ քանակի դեպքում իհարկե նմանատիպ դեպքեր ունեցել ենք, փառք Աստծո ամեն ինչ բարվոք ընթացք ստացվեց, առողջացան մեր տղաները եւ բժշկուի իսկ ապաքինված դուրս գրվեցին։ Կարևորը դա է։ Բժշկուի տարիքային ինչ միտում եք նկատում եւ նաեւ սեռային առումով ավելի շատ ձեր պացիենտները կանայք են թե տղամարդիկ եւ դա ինչով կբացատրեք։ Եթե հաշվի առնենք ռիսկային խմբում, ովքեր որ գտնվում են, հա, ավելի հաճախ տղամարդիկ են, ովքեր որ սխալ ապրելավոճ են վարում, չարաշահում են ծխելը, ալկոհոլը, այդ բոլորը նպաստավոր պայմաններ է ստեղծում նմանատիպ հիվանդությունների առաջացման գործում, բայց երևի թե հավասարապես եւ կանայք եւ տղամարդիկ տարիքային երևի ավելի երիտասարդացել են, ավելի երիտասարդ տարիքում են նմանատիպի երևույթներն աշխում։ Դա ինչի հետևանք է բժշկուհի, սննդակարգին չհետևելու, թե իհարկե ես հատկապես իմ հիվաններին բոլորին զգուշացնում եմ, ինչքան հնարավոր է իրենց ապրելավոճին հետևեն, առողջ սնունդ օգտագործեն, չչարաշահեն ոչ նիկոտինը, ոչ ալկոհոլը, ավելի շատ ակցենտը դնեն սպիտակուցային, վիտամինային, միկրոէլեմենտներով հարուստ սնունդին, հնարավորինս զերծ մնան արագ պատրաստվող, հա, այդ ֆաստ ֆուդ ասվածից, վերամշակված սնունդից, որտեվ մեծ մասը սննդամթերքների, հատկապես այսօր, եթե նկատել եք, երկարատև ժամկետ ունեն, դա իշնորիվ նրա, որ այնտեղ կարևոր էլեմենտները զտված են։ Ստացվում է, որ անիմաստ իրենք ուղակի սնունդ են օգտագործում, դա իրենց օրգանիզմին դեռ մի բան էլ երևի թե վնաս է տալիս։ Իսկ կա հատուկ սննդակարգ, որին պետք է հետևեն այ գաստրիտ կամ այլ նմանատիպ խնդիրներ ունեցող հիվանդները։ Իհարկե կան, դա դիետ սեղաններ ունենք, որի մեջ ընդգրկված են այդ սպիտակուցներով, վիտամիններով հարուստ սննդամթերքները, որ պետք է լինեն կան սննդամթերքներ, բացարձակ չի կարելի օգտագործել։ Իհարկե չի կարելի ապխտած, յուղոտ, ճարպոտ, տապակա համեմունքներով հարուստ սնունդ։ Մեր պարագայում մենք զգուշացնում ենք հիվաններին, որ ինչքան հնարավոր է գունավոր, հա, ուտելիքներ քիչ օգտագործեն, դա հատկապես լոլիկի մասին է խոսքը գնում, տոմատի։ Հա, իդեպ, առհասարակ շատերը մեր դիտողները եւս նշում են, որ օրինակ ստամոքսի հետ կապված խնդիրների դեպքում հենց կարմիր ինչ-որ մի բան են ուտում, միանգամից ստամոքսի հետ կապված խնդիրները սրանում են, սա ինչով է պայմանավորված գույնը։ Սա պայմանավորված է իրենց գրգռիչ հատկությամբ, որը որ լորձաթաղանթի վրա գրգռիչ ազդեցություն է թողնում։ Դրանով իսկ պայմանավորված զգուշացնում ենք, ինչքան հնարավոր է գունավոր եւ խմիչքներից եւ ուտեստներից իրենց զերծ պահեն։ Բժշկուհի, դուք զրույցի սկզբում նշեցիք, որ այս հիվանդությունն ունի նաև ժառանգական էֆեկտ։ Շատ դեպքերում 100% է այդ ժառանգական էֆեկտը անդրադառնում, թե գիտեք, մեծ մասը հիվանդությունների ժառանգական բնույթ են կրում, բայց նաև մենք մեր կյանքի ընթացքում նպաստում ենք, հա, սխալ մեր ապրելավոճով, սննդակարգով, ստրեսներով, որպեսզի ձեռք բերենք որոշ հիվանդություններ, այդ թվում նաև ստամոքսի։ Վերնշված հիվանդությունների որ ստադիայում է, որ արդեն այլևս պետք է վիրահատական միջամտություն և վիրահատությունները կատարվում են բաց թե լապարոսկոպիկ միջոցով։ Վիրահատության, երբ որ արդեն վիրահատական միջամտություն է պահանջվում, դա երբ որ ունենում ենք խոցային հիվանդությունների բարդություններ, երբ որ ունենում ենք քաղցկեղներ, մնացած դեպքերում կոնսերվատիվ բուժում է,
նշանակվում եւ պատկերացրեք բավականին լավ էֆեկտներ ենք ստանում եթե ժամանակին դիմեն բժշկի Այդ ամենակարևոր հանգամանքն է։ Բժշկուհի, խոսենք նաև COVID-ի հետևանքների մասին։ Մենք գիտենք, որ COVID-ը թեև 14 օր է ընթանում, եթե լավագույն դեպքում մենք կարողանում ենք հաղթահարել այդ COVID-ի 14-օրյա ընթացքը, սակայն հետագայում մեր օրգանիզմը բախվում է մի շարք COVID-ի հետևանքների հետ։ Ուզում եմ խոսենք կոնկրետ հա ստամոքսաղիքային պաթոլոգիաների ընթացքում ինչ հետևանքներ է թողնում COVID-ը։ Եվ ինչպես կարողանալ այդ հետևանքները հնարավորինս չեզոքացնել։ Հատկապես վերջերս կորոնավիրուսային վարակները շատ բացական ազդեցություն են թողնում ստամոքսաղիքային տրակտի վրա։ Մասնավորապես նշվում են սրտխառնոց, փսխում, ցավեր էպիգաստրալ շրջանում, փորլուծություններ, կարող եմ ասել, որ այդ սիմպտոմները պայմանավորված են նրանով, որ մարսողական համակարգի լորձաթաղանթի միկրոշրջանառության խանգարում է տեղի ունենում, որը որ բնորոշ է COVID-ին։ Իսկ կոնկրետ ուղեցույցներ, քանի որ չկան COVID-ի հետ կապված բուժման սխեմայում, համարյա թե մեծ մասը ունեցել է հորմոնալ եւ հակաբակտերիալ թերապիա, իսկ նման պրեպարատները բացական ազդեցություն են թողնում ստամոքսաղիքային տրակտի վրա եւ տեղի ունենում միկրոֆլորայի դիսբալանս, այսինքն դիսբակտերիոզ է առաջանում, որը որ շատ հեշտությամբ խանգարվում է եւ շատ դժվարությամբ ինքը վերականգնվում է։ Այդ իսկ պատճառով երևի թե իրոք հատկապես COVID-ով հիվանդները պետք է անմիջապես դիմեն բժշկի, ինքնաբուժմամբ չզբաղվեն, որովհետև բժիշկը հակաբակտերիալ թերապիա նշանակելուց այդ հանգամանքը հաշվի առնում եւ հետո զուգահեռ նշանակում են նաեւ պրոբիոտիկներ, որպեսզի ավել խնդիրներ չունենան։ Իսկ հնարավոր է COVID վերապրելուց հետո նոր ի հայտ գա այդ խնդիրները, եթե մարդը առողջ է, կոնկրետ հա ստամոքսաղիքային խնդիրներ չունի, COVID վերապրելուց հետո առաջանում են նաև այդ խնդիրները։ Նմանատիպ դեպքերը շատ են, բազմաթիվ կարող եմ ասել։ Իհարկե COVID-ը որպես պրովոկացիա ստամոքսաղիքային տրակտի վրա, անգամ այն պացիենտները, ովքեր որ երբեք չեն ունեցել ստամոքսաղիքային տրակտի խնդիրներ, նշում են COVID-ից հետո որպես հետ COVID-ային բարդություններ, հենց ստամոքս աղիներ, ախտահարումները, հիմնականում աղիների հետ կապված են լինում։ Իսկ հետ COVID-ային բարդությունները կարող են հանգեցնել չարորակ գոյացությունների։ Առայժմ չունենք նման ինչ որ իրավիճակ մեր պրակտիկայում, դեռ երևի թե նոր է, կտեսնենք հետագայում։ Բժշկուհի, ուզում եմ խոսենք նաև Իզմիլյան կենտրոնի առանձնահատկությունների մասին, այ օրինակ ինչու պացիենտը հենց պետք է դիմի Իզմիլյան բժշկական կենտրոն, բացի այն, որ բժիշկները ժպիտով եւ յուրաքանչյուր հիվանդին յուրովի են մոտենում իրենց, այնուամենայնիվ խոսենք նաև մասնագիտական առանձնահատկությունների մասին։ Շատ ճիշտ նկատեցիք, յուրաքանչյուր հիվանդին անհատական մոտեցում ենք ցուցաբերում։ Բացի այդ, Իզմիրլյան բժշկական կենտրոնը երևի թե հանրապետությունում հայտնի է եղել որպես նեղ մասնագիտացված, հատկապես ստամոքսաղիքային տրակտի հիվանդների համար, եւ իզուր չէ, որ մեր էնդոսկոպիկ ծառայությունը, որտեղ որ մեր էնդոսկոպիստները եղել են, կարելի ասել, էնդոսկոպիայի հիմնադիրները, իրենք պրոֆեսիոնալ են եւ արդեն հանրապետությունում այդ ամենը իմանալով, ինչպես նաև մեր թերապևտների շնորհիվ, դիմելությունը գնալով ավելի հաճախ է լինում։ Բժշկուհի, եւ ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք, հա, մոտենում են տոները, թեև բոլորս շատ տխուր ենք դիմավորում, արդեն երկրորդ տարին է տխուր ենք դիմավորում ամանորը, քանի որ
Ունենք հազարավոր զոհեր, վիրավոր տղաներ, անհայտ կորած գերեվարված տղաներ, այնուամենայնիվ երեխաների համար սա տոն է և ուզենք թե չուզենք որոշ չափով պետք է նշենք, իսկ մենք գիտենք, որ մեր հայրը կրկին այդ տոների ընթացքում փորձում են չարաշահել, իրար հետ խառնել ինչ-որ տարբեր ուտեստներ, տարբեր աղցաններ և արդյունքում տոներին շատ բժշկական կենտրոններ սննդային թունավորումներով հիվանդների մեծ հոսք են ունենում։ Խնդրում եմ նաև ձեր խորհուրդը որպես մասնագետ ինչը ինչի հետ չխառնել և ինչպես այնպես անել, որպիսի այս տխուր իրավիճակում գոնե այն մեր երեխաների համար տոնը չվերածենք ինչ-որ հիվանդանոց այցելությամբ։ Շատ ճիշտ նշեցիք, դա հատկապես ընտանեկան տոն է ամանորը և առիթ է ևս մեկ անգամ համախմբվելու։ Պարզապես պետք չի ակցենտը դնել հենց կերակուրի վրա և չպետք է չարաշահեն, չպետք է խառնեն սննդամթերքները, ժամկետան սննդամթերքները պետք չի խնայել, որտև դա հետոյի վնաս իրենց օրգանիզմին է տեղի ունենում, պետք է քիչ-քիչ քանակությամբ սնունդ օգտագործեն, հիմնականում օգտագործեն բանջարեղենային սնունդ, խմիչքը չչարաշահեն, ուշ ժամերին չծանրաբեռնեն իրենց տամոքսը, որպեսզի նմանատիպ խանգարումներ չունենան։ Եվ այն աղցանները, որտեղ որ կան կաթնամթերք, հա, և երկարատև իրենք գտնվում են սեղանին, պետք չի ընդհանրապես օգտագործել։ Պետք է պատրաստել քիչ քանակությամ, որպեսզի այդ թարմ սնունդը օգտագործեն, առիթ չլինի երկարատև ճարահատյալ ինչ-որ սնունդներ, սննդամթերքներ օգտագործեն։ Իսկ հատկապես աղեստամոքսային խնդիրներ ունեցող մեր հիվանդները, օրինակ ձվի ձու օգտագործելու դեպքում ի՞նչ խնդիրների առաջ կարող են կանգնել, որով ձու հանգիստ կարող են օգտագործել, ձկնեղ են, ծովամթերք, կաթնամթերք, ուղղակի չպետք է խառնեն իրեր, առանձին պետք է այդ ամեն ինչը օգտագործեն և հեղուկներն էլ, գազավորված ըմպելիքներն էլ, այդ բոլորը եթե չարաշահում են, միաժամանակ օգտագործում են և քաղցրավենիքը, և տաք ուտեստները, և գազավորված ըմպելիքները, և գումարվում են նաև ալկոհոլը, հետագայում բնական է խնդրի առաջ են կանգնելու։ Իսկ կան մրգեր, որոնք մեղմասած, արգելված է, հա, ստամոքսաղեկային խնդիրներ ունեցող հիվանդներին։ Իհարկե, այն մրգերը, որտեղ որ վիտամին C է պարունակվում, դրանք հատկապես ցիտրուսային, այո, մրգերն են, որը որ հակացուցված է ստամոքսաղեկային տրակտի հիվանդներին։ Եվ վերջում բժշկուհի, եթե ունեք խոսք ուղված ձեր պացիենտներին, առհասարակ այն քաղաքացիներին, ովքեր ունեն որոշակի առողջական խնդիրներ, որպես մասնագետ ձեր խորհուրդը։ Իմ խորհուրդը բոլորին, ոչ միայն հիվանդներին, նաև առողջ մարդկանց, որ ինչքան հնարավոր է իրենց առողջությունը երկար պահպանեն, սնվեն քիչ քանակությամբ հաճախակի, ֆիզիկապես ավելի ակտիվ լինեն, սպորտով զբաղվեն, մի փոքր հեղուկների քանակը ավելացնեն իրենց ռացիոնում և ապրեն առողջ ապրելակերպով, այսինքն առողջ սնունդ, ֆիզիկական ծանրաբեռնվածություն, ինչքան հնարավոր է, ընդամենը դա։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, բժշկուհի։